Chairman Nahajanyan, thank you for your kind introductory remarks. Ներկայացման համար տեղեկեք պարոնակ շեշնուել տալեմ որոշադրության կայացել ես կարճ Պաբլո Ասուդիսյան ես Դեյվիդ Մակալիստերը ես Եվրոխորհրդարանի արտաքին գործերի հանձնաժողովի նախագահն եմ ինչպես նաև Եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ եմ եւ ես Գերմանացի եմ 6 անդամներ գտնվում են այս ամբողջ շփմանի ընթացքում հարավային Կովկասում մենք եղել ենք Ադրբեջան կացրինք Վրաստանում եւ մեկ Հայաստանում են կացկացնելու եւ Երևան այցը ամփոփում է հարավային Կովկասի երկրների մեր այցը այսօր մենք բախիտ հագեցած ծրագիր ենք ունեցել անմիջապես Երևանի 8-նավակայան ժամանելուց հետո մենք բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպում ունեցանք ինչի մասին որ նախագահողը նշեց մեզ համար շատ կարևոր էր հանդիպել քաղաքական ղեկավարությանը այս երկրի այդ թվում վարչապետ Պաշինյանին եւ ազգային ժողովի նախագահին մենք ունեցանք մի քանի հանդիպումներ խորհրդարանում հանդիպեցինք մեծամասնական կուսակցության եւ ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչներին եւ հենց նոր ավարտել ենք վերջնական հանդիպումը արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի գործընկերների հետ, որը նախագահում էր իմ գործընկերները։ Մեր հայ գործընկերների հետ քննարկումները շատ օգտակար էին, ավելի լավ հասկանալու այն մտահոգությունները, որ այս երկիրը ունի ներկա իրավիճակում անվտանգության մարդասիրական խնդիրների կապակցությամբ։ Շատ հստակ է, որ շարունակական խաղաղությունը կարող է ձեռք բերվել համակողմանի լուծումների արդյունքում։ Սրա համար իրական եւ անկեղծ ջանքեր են պահանջվում երկու կողմերից էլ։ Այս ջանքերը պետք է հիմնված լինեն քաղաքական կամքի վրա եւ հանձնառության վրա, իրականացնելու այն համաձայնությունները, որոնք ձեռք են բերվել մինչ օրս։ Մեր այցը շատ հստակ ցուցիչ է այն կարևորությանը, որը մենք վերագրում ենք որպես Եվրամիություն ամբողջ հարավային Կովկասին։ Ես կցանկանայի ընդգծել այն ակտիվ դերակատարությունը, որ Եվրամիությունը ունեցել է Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելի գլխավորությամբ իշխանության գործողություններով։ Այս նախաձեռնության շրջանակներում վարչապետ Փաշինյանը Բրյուսելում ապրիլին և մայիսին հանդիպել էր Ալիևի հետ։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչը Տոյվո Կլարը շատ հաճախ այցելում է այս տարածաշրջան եւ մենք հուսով ենք որ Եվրամիության ներդրումը օգտակար կլինի երկարատև տարբերությունները հարթելու եւ նաեւ երկարատև եւ տևական խաղաղություն հաստատելու ճանապարհի հարթման ճանապարհին Եվրախորհուրդը նաեւ արտահայտել է իր կարծիքը մի քանի բանաձևերով մասնավորապես ես կցանկանայի նշել այն բանաձևը որը 2021 թվականի մայիսին է ընդունվել Եվրախորհուրդը կոչ է արել մասնավորապես անմիջապես եւ անվերապահ բաց թողնել Հայաստանի հայ բոլոր ռազմագերիներին ինչպես նաեւ Ադրբեջանի կողմից դեռևս պահվող այլանձանց եւ չնայած մարտահրավերներով լի միջազգային համատեքստին Հայաստանը շարունակում է իրականացնել հավակնոտ բարեփոխումների օրակարգ եւ սա արտացոլում է Հայաստանի հանձնառությունը իրականացնել Եվրամիություն Հայաստան ՍԵՊ համաձայնագիրը, որը ուժի մեջ է մտել անցյալ տարի։ Սա շրջանակ է հանդիսանում շատ ավելի ուժեղացնելու մեր հարաբերությունները, հատուկ շեշտադրությամբ, անկախ, արդյունավոր և հաշվետվողական արդարադատության համակարգի առկայության պարագայում, որը հիմք է ընկլիլնելու է ժողովրդավարության որինքի գերակայության հիմքը։ Ցանկացած դեպքում Եվրախորհրդարանը կշարունակի իր գործընկերների հետ կապի մեջ լինել Հայաստանում և կշարունակի հետևել ձեր երկրում զարգացումներին և ավելի լայն տարածաշրջանում շատ հետևողականորեն և ուշադիր։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար և նախագահողը համաձայնել է, որ մենք կարող մի քանի հարց լսել ձեզնից, համեցեք։ Նախնական պայմանավորության համաձայն 4 հարց ենք տալիս ընդհանուրը եւ ներկայացեք։ Յուրաքանչյուր հարց ու մեկ հարց տալու, նարեք ընդրեմ։ Շնորհակալություն, ես իմ հարցը ուղում եմ Եվրոպական խորհրդի արտաքին հարցերով կոմիտեի նախագահին։ Օրերս Ադրբեջանը եւ Եվրամիությունը ստորագրեցին էներգետիկ ոլորտում համաձայնագիր, հուշագիր եւ այժմ ժողովրդավարությունը կարեւորող Եվրոպայի հասցեին մեղադրանքներ են հնչում։ Արդյոք ժողովրդավարությունը
մարդու իրավունքները ձեզ համար կարևոր էր, եթե կարևոր էր, ապա ինչու Ադրբեջանի հետ կնքեցիք նման էներգետիկ համաձայնագիր, հաշվի առնելով, որ ոչ միայն Ադրբեջանում են կոպիտ ոտնահարվում մարդու իրավունքներ, այլ նաև Ալիևի ռեժիմը ռազմական բազմաթիվ հանցագործությունների հեղինակ է, վերջին թարգում 2022 թվականին Արցախում եւ Հայաստանի սուվերեն տարածքում։ Շնորհակալություն, դուք հետևում եք զարգացումներին եւ դուք տեսաք, որ Եվրահանձնաժողովի նախագահը Բաքվում էր երկու շաբթի օրը, այս համաձայնագիրը, որը մենք ստորագրել ենք Ադրբեջանի հետ, վերաբերում է էներգետիկ ռեսուրսներին, եւ մարտահրավերը, որին բախվում ենք Եվրոպայում, այն է, որ ակնհայտ պատճառներով մենք ստիպված ենք արագորեն սահմանափակել եւ արագորեն նվազեցնել գազի ներկրումները Ռուսաստանի Դաշնությունից, որովհետեւ մենք ուզում ենք նվազ կախյալ լինել ռուսական գազից եւ ուզում ենք ավելի քիչ վճարել, որովհետեւ եթե մենք գնենք էներգառեսուրսներ Ռուսաստանից, ապա անուղղակիորեն ֆինանսավորում ենք ագրեսիայի պատերազմ Ուկրաինայի դեմ։ Հետևաբար մենք պետք է դիվերսիֆիկացնենք մեր էներգետիկ մատակարարումները, հատկապես քանի որ մենք դեռևս չենք անցելերի վերականգնվող էներգիայի Եվրամիությունում, ինչը որ ամբողջությամբ անկախ կդարձներ մեզ։ Հետևաբար երկարաժամկետ կտրվածքով դեռևս մենք գազայի մատակարարումներից կախվածություն ենք ունենալու, և Ռուսաստանից եկող էներգակիրների ալլենտրակները Ալժիրն են, Քաթարը կամ Ադրբեջանը։ Հետևաբար համաձայնագիրը, որը մենք ստորագրել ենք, մեծացնելու գազի մատակարարումները Ադրբեջանից Եվրամիություն թեմայով են, բայց այն հարցերը, որոնք դուք ընդգծեցիք, անդին են էներգետիկ համագործակցության դիրույթից, եւ այստեղ մենք ունենք շատ տարբեր գոյություն ունեցող շրջանակներ, եւ պետք է վստահեցնեմ ձեզ, որ մենք շարունակելու ենք հասցեագրել բոլոր հարց խնդիրները, որոնք մարդու իրավունքներին են վերաբերում եւ վերաբերում են այլ խնդիրներին Ադրբեջանում, ինչպես արել ենք եւ ինչպես շարունակելու ենք անել նաեւ ապագայում։ Հարցը Աստղիկ Պեդևյան։